Իսկ դու գիշերը քանիսին եք պառկում քնելու, որպեսզի առավոտյան արթնանաք թարմ և հանգստացած։ Հիմա ձեզանից շատերը, ու այդ թվում նաև ես, մեղավոր դեմքով կկախենք մեր աչքերը, որովհետև շատ հաճախ քնում ենք շատ ուշ ու արթնանում ենք իսկապես չհանգստացած ու առանց էներգիայի։ Շտապեմ ասել, որ այդ հարցում մենք մենակ չենք, որովհետև մոլորակի բնակչության շուրջ 68%-ը ունեն քուն մտնելու և հանգիստ քնելու հետ կապված տարատեսակ խնդիրներ, որոնք իրենց հերթին հանդիսանում են մեծ ռիսկ սիրտանոթային համակարգի հիվանդությունների առաջացման համար, ինչպես նաև կարող են հրահրել ճարպակալում և դեպրեսիա։ Մաշկի հոգնած տեսքի ու խամրածության մասին էլ չեմ խոսում։ Իսկ ինչ անել, որպեսզի այդ ամենը տեղի չունենա։ Անհրաժեշտ է կարևորել քնի որակը և պարկել քնելու ժամանակին ու պահպանել քնի հիգիենը։ Կհարցնեք ինչպես, ընդամենը մի քանի պարզ կանոններով։ Անհրաժեշտ է պարկել քնելու ժամը 22-ից 23-ն ընկած ժամանակահատվածում։ Թվում է, թե մանկական ժամ է, ու բոլոր մեծահասակները պետք է պարկեն քնելու շատ ուշ, իսկ ավելի կոնկրետ 12-ից հետո, ոչ հարգելիներս։ Մենք ևս պետք է պարկենք քնելու 10-ից 11-ն ընկած միջակայքում, որպեսզի մեր միտքն ու մարմինը կարողանան հանգստանալ, մենք ունենանք որակյալ քուն, իսկ առավոտյան արթնանանք էներգիայով լի և կարողանանք ունենալ բարձր աշխատունակություն և լավ տրամադրություն։ Պետք է քնել մութ սենյակում։ Ցանկալի է ունենալ անթափանց վարակույրներ, որպեսզի անգամ շողքը մեզ չխանգարի։ Քնի հիգիենայի կարևորագույն պայմաններից է բացարձակ մթության մեջ քնելը։ Հիմա մի ցավոտ հարցի մասին։ Քնելուց առնվազն 90 րոպե առաջ պետք է կարողանանք մեզ տիպել հրաժեշտ տալ մեր հեռախոսներին ու համակարգիչներին, որովհետև այդ կապույտ լույս ասվածը մեզ անընդհատ հիշեցնում է ցերեկվա մասին և խանգարում է քնել։ Հեռախոսը քչփորելու փոխարեն քնելուց առաջ կարող եք տաք լոգանք ընդունել, որպեսզի լվանաք ձեր հոգնածությունն ու վատ մտքերը ու պարկեք քնելու արդեն հանգստացած ու թուլացած։ Իսկ այսօրի շրջակայքում կարող եք ձեզ նվիրել մոտ 20 րոպեանոց կարճատև քուն։ Այսպես ասած, կարող եք կպցնել ձեր աչքը մի փոքր, որից հետո ձեր աշխատունակությունը կբարձրանա, ինչպես նաև դրա հետ միասին կբարձրանա ձեր տրամադրությունը։ Հիմա անցնենք քնաբեր հաբերին։ Ոչ, ոչ եւ էլի ոչ։ Եթե խիստ բժշկական ցուցում չկա, անհրաժեշտ չէ քնաբեր հաբեր ընդունել, որովհետեւ դա առաջացնում է կախվածություն եւ այդքան էլ արդյունավետ չէ որակյալ քնի համար։ Դրա փոխարեն կարող եք բնական միջոցներից օգտվել։ Օրինակ, քնելուց առաջ կարող եք վայելել 1 բաժակ երիցուկով թեյ, կարող եք գինկո բիլոբա ընդունել կամ լեզվի տակ դնել գլիցին, ինչը կապահովի ձեր քնի հարթ ընթացքը։ Եվ վերջապես, լավ ու որակյալ քուն ունենալու համար անհրաժեշտ է օրն ավարտել շնորհակալությամբ։ Այո, գլուխը բարձին դնելուց և քնելուց առաջ անհրաժեշտ է հիշել օրվա ընթացքում տեղի ունեցած բոլոր դրական ու լավ բաները և մեկ առ մեկ շնորհակալություն հայտնել բոլոր լավ բաների համար։ Դրանից հետո ձեր տրամադրությունը կլավանա, բոլոր բացասական մտքերը կգնան գրողին ծոցը ու դուք շատ լավ ու շատ արագ կքնեք։ Իսկ հիմա քունը լավացնող երկու արդյունավետ միջոց Aveta-ից։ Լվացվելուց կամ լոգանք ընդունելուց հետո, մինչ պարկելը, ցողեք ձեր դեմքը մեր ռիլաքսինգ կամ հիլինգ ավետաներով։ Հիլինգ ավետան պարունակում է երիցուկ, որը հանգստացնում է և լավացնում է քունը, իսկ ռիլաքսինգ ավետան պարունակում է լավանդայի հիդրոլատ, որը հանում է լարվածությունը և օգնում է ավելի հեշտ քուն մտնել։ Իդեպ օրվա ընթացքում ևս բոլոր լարված պահերին բացեք ձեր ռիլաքսինգ ավետան, ցողեք ձեր դեմքը և վայելեք բնության հպումն ու մոռացեք լարվածության մասին։ Բայց սա դեռ ամենը չէ, մենք առաջարկում ենք նաև քունը լավացնող բարձի ցողացիր լավանդայի հիդրոլատ, որով կարող եք ցողել ձեր բարձը և գլուխը դնել ոչ թե սովորական, այլ լավանդայաբույր բարձին, որից հետո պարզապես կմոռանաք անքնության մասին և կունենաք որակյալ ու հանգիստ քուն ու կարտանաք էներգիայով լի ու հանգստացած։ Thank you.